վաղուց, շատ վաղուց, մի գեղեցիկ լճակի մոտ ապրում էր մի բադիկ։ Նա բույն էր դրել ու սպասում էր իր ձագուկների լույս աշխարհ գալուն։ Ամեն օր մայր բադիկը սիրով ու գորվանքով շոյում էր իր ձագուկներին ու անհամբերությամբ ժամերը հաշվում, թե երբ պետք է տեսներ նրանց։ Բադիկի բնի շատ մոտ կողքին գտնվող բլրակի վրա բույն էր դրել նաև գեղեցիկ, երկարավիս, հիասքանչ կարապը։ Նա էլ էր սպասում իր գեղեցիկ ձագուկների լույս աշխարհ գալուն։ Եվ օրերից մի օր գիտեք ինչ եղավ։ Եղավ անսպասելին։ Մեր կարապի ձուն բոլորից շատ աննկատ գլորվեց, եկավ ու թաքնվեց բադիկի ձվիկների կողքին։ Մայր բադիկը սկզբում չհասկացավ, որ դա իր ձուն չէ։ Միայն մի փոքր զարմացավ ու շարունակեց սպասել, թե երբ պետք է վերջապես տեսներ իր փոքրիկներին։ Այս որտեղից եկավ այս փոքրիկ ձուն։ Երևի իմ ձագուկներից է։ Թաքնված է եղել մյուս ձվիկների մոտ ու ես չեմ նկատել նրան։ Բայց գույնն էլ ոնց որ թե մի քիչ ուրիշ է, չէ՞։ Ու մի հրաշալի օր էլ մայր բադիկի ձագուկները սկսեցին շարժվել։ Երեխաներ, պատկերացնում եք, չէ՞, թե փոքրիկ ձագուկները ոնց էին ուզում դուրս գալ իրենց ձվիկներից ու ներսից հարվածում էին կճեպներին։ Մեկ, երկու ու մեկ էլ մեկը մյուսի հետևից դուրս եկան դեղին փոքրիկ անուշիկ ճուտիկները։ Նրանք դեռ այնքան փոքր էին, որ հազիվ էին բացել աչքերն ու զարմացած նայում էին իրենց չորս կողմը։ Միայն մեր կարապի ձուն էր, որ երկար շարժվեց, ու ամենավերջինը կոտրվեց։ Ու այդտեղ սկսվեց ամենահետաքրքիրը։ Ուզում եք իմանալ, չէ՞, թե ինչու էր ամենահետաքրքիրը։ Դե իհարկե, որովհետև դուրս եկավ կարապի ձագուկը, որը երեխան էր, որը մի խոսքով բադիկի ձվիկներին այնքան էլ նման չէր։ Բարի գալուստ իմ բադիկներ, բարի գալուստ իմ փոքրիկներ, մայրիկն անհամբերությամբ սպասում էր ձեր ծնունդին, ինչքան գեղեցիկ ու սպիտակ եք դուք։ Ահ, ես ինչքան երկար քնեցի, վերջապես լույսը բացվեց ու ես տեսա այս գեղեցիկ աշխարհը։ Այնքան մութ էր, որ մտածում էի, էլ երբեք չի լուսանա։ Բայց ինչքան լավն է այս երկինքը։ Անուշիկ ճուտիկներ, ինչ լավ է, որ դուք արդեն ինձ հետ եք, ես ձեզ շատ եմ սիրում։ Մենք էլ քեզ ենք սիրում, մայրիկ։ Չեմ համբերում, թե երբ պետք է քեզ հետ այս գեղեցիկ լճակով լողանք, լավ տեղեր գնանք, կուակ։ Դե ուրեմն, եկեք տեսնենք, թե ինչ եղավ կարապի ձագուկի հետ, որը պատահաբար հայտնվեց իր քույր եղբայրներից մի քիչ այն կողմ ու սկսեց ապրել բադիկների կողքին։ Մայրիկ, սա ով է, ինչու է այսքան մուք ու տգեղ։ Այո, այնքան վախենալի է, նա հաստատ մեր եղբայրը չէ, ինչու է այստեղ։ Ավելի լավ է հեռանա, թե չէ մեզ խայտառակ կանի բոլորի մոտ, ով է տեսել բադիկն այդքան հանճոռնի լինի, Դե վերջացրեք, ամոթ է, կուակ, նա ձեր եղբայրն է, ու ձեզ էլ շատ նման է, ուղղակի նա մի քիչ ուրիշ գույն ունի, բայց նա էլ իմ ձագուկն է, ու ես նրան շատ եմ սիրում։ Եվ այսպես անճոռնի ու տարբերվող ճուտիկը հենց սկզբից էլ չսիրվեց իր քույր եղբայրների կողմից։
Նրանք առիթը բաց չէին թողնում ճուտիկին ծաղրելու ու վիրավորելու համար։ Այդ էր պատճառը, որ մեր բադիկը ման էր գալիս մենակ ու ընկեր չուներ։ Ես եկել էի ասել, որ ուզում եմ խաղալ ձեզ հետ։ Կարող եմ խաղալ ձեզ հետ։ Դու մեզ հետ։ Իհարկե չես կարող խաղալ մեզ հետ, ախր դու մեզ նման չես։ Ընդհանրապես դու մեզ հետ գործ չունես, հա։ Մենք քեզնից վախենում ենք, ավելի լավ է քեզ նմանների հետ խաղաս։ Համել գիտես ինչ, մեզ թվում է, որ քեզ նմաններն իսկի աշխարհում չկան էլ։ Դու միակն ես ու եզակին, այնպես որ գնա, հեռացիր, էլ մեզ մոտ չգաս։ Այդե գեղեցիկ են, ինչ հրաշք են, կա-կա։ Ինչ երկար թևեր ունեն։ Ես էլ եմ ուզում նրանց նման գեղեցիկ լինել, Երանի, բայց երազանքներն իրականանում են, չէ։ Ես էլ նրանց նման գեղեցիկ կդառնամ, չէ։ Հա, բա ո՞նց։ Հինց հիմա ուզում եմ գեղեցիկ դառնալ։ Չէ, միջե, դու միշտ էլ նույն անճոռնի ճոտիկն ես մնալու, հասկացա՞ր, միշտ։ Սիրելի ճուտիկ, ով է քեզ նեղացրել։ Մայրիկ, ինչու եմ ես այսքան տգեղ, ինչու են բոլորն այդքան գեղեցիկ, իսկ ես այսքան անճոռնի։ Ոչ ոք չի ուզում խաղալ ինձ հետ, բոլորը վախենում ու փախչում են ինձնից։ Իմ սիրուն բադի, ով է ասել, որ դու տգեղ ես։ Դու տգեղ չես, դու ուղղակի բոլորից տարբերվող ես։ Երբեք մի տխրիր ու մի վշտացիր, այլ մտածիր, որ դու աննման ես, քո նման ոչ ոք չկա։ Ու այդպես անցավ մեկ տարի։ Ձագուկները մեծացան, մեծ բադիկներ դարձան։ Միայն մեր անճոռնի ճուտիկն էր, որ գրեթե չէր փոխվել, ու էլի մենակ ու տխուր ման էր գալիս։ Նրա եղբայրներն ու քույրն այդպես էլ չէին հաշտվել բադիկի տգեղության հետ, ու առիթը բաց չէին թողնում նրան ծաղրելու համար։ Դե վեր կացեք իմ սիրունիկներ, հերիք է ինչքան քնեցիք, զույլեր, մոռացել եք այսօր ինչ օր է։ Ինչ օր է, ինչ օր է, ես չեմ իզում, թե այսօր ինչ օր է։ Միգուց այսօր արդու կանելու օրն է։ Ուֆ, ոնց չեմ սիրում է տարը։ Ինչ արդուկի օր, այսօր հաստատ լճակում լողալու օրն է։ Չապ չապ Չեպ չեմ, իմ ձագուկներ, այսօր ոչ արդուկի օրն է, ոչ էլ լողալու, այսօր իմ կյանքի ամենաերջանիկ օրն է, ձեր ծննդյան տարեդարձը։ Ուրա, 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 ուրեմն մենք արդեն 1 տարեկան ենք, ուրեմն մենք արդեն այնքան մեծ ենք, ու ես այսօր ծննդյան տորթի մոմերը փչելիս կարող եմ պահել իմ երազանքն ու գեղեցիկ դառնալ։ Բայց դու ոնց որ թե այդքան էլ չես մեծացել, հա։ Դու էլի ոնց որ նույն տգեղ փոքր բադն ես։ Այսինքն դու ոնց որ թե բադել չես, ոնց անճոռնի կայր, այնպես էլ անճոռնի մնացել ես, երազանքներն էլ ընդհանրապես գեղեցիկներին են սիրում, քո նման անճոռնու երազանքը դժվար թե կատարվել։ Իսկ ես կարծում էի, որ դուք արդեն բավականին մեծացել եք ու խելացի բադիկներ եք, բայց ոնց տեսնում եմ, դուք էլի նույն չար բադիկներն եք, ոնց կարելի է եղբոր հետ այդպես խոսել, չէ որ նա այդքան լավն է ու բարի։ Դե լավ, եկեք արագ կարգի բերեք ձեր մահճակալներն ու գնացեք ձեր ընկերներին հրավիրելու,
Իսկ ես այդ ընթացքում ձեր ծննդյան տոնական տորթը կպատրաստեմ։ Բադիկներն արագ կարգի բերեցին իրենց սենյակն ու վազեցին ընկերներին հրավիրելու։ Միայն խեղճ անճոռնի ճուտիկն էր, որ մնաց սենյակում, որովհետև նա ոչ մի ընկեր չուներ։ Պատկերացնում եք, որ մեր ընկերները գան ու տեսնեն այդ անճոռնուն։ Նրանք վախից կփախչեն։ Այո, եւ այլևս չեն ցանկանա մեզ հետ ընկերություն անել։ Խոզուկը, պիսիկը, հարևան շնիկը, նրանք այլևս մեր տուն չեն գա, ու մենք առանց ընկերների կմնանք։ Եվ ուրեմն, մենք պետք է այնպես անենք, որ անճոռնին չմասնակցի մեր ծննդյան տարեդարձին։ Բայց ինչպես? Մայրիկը կբարկանա, եթե մենք նրան թույլ չտանք մասնակցել խնջույքին։ Դրա համար էլ մենք պետք է անճոռնուն ուղարկենք շատ հեռու, համ ընկերների մոտ խայտառակ չենք լինի, համ էլ նրանից կազատվենք, համ էլ հոտ չենք թողնելու, որ ծննդյան երազանք պահի։ Եվ ինչպես ենք նրան ուղարկելու շատ հեռու? Երազանքներ կարող ենք պահել միայն այսօր ժամը 12-ին, տորթի մոմերը փչելիս։ Մինչ այդ ինչպես պետք է մեր ցանկությունն իրականանա։ Համբերիք ու կտեսնեք, ես մի լավ ծրագիր եմ մշակել, եկեք մոտիկ։ Ես այսօր խոզուկից լսել եմ, որ մեր բակ մի գնացք է եկել հեռու հեռվից, ու այսօր գիշերը 12-ին կրկին հեռանալու է, գնալու է շատ հեռու։ Պետք է մեր անճոռնուն էլ գնացքի հետ միասին ուղարկենք օտար ափեր։ Հա, լավ ես մտածել, բայց ինչպես պետք է անճոռնուն համոզել, որ նստի գնացք ու մեկնի։ Ես արդեն ամեն բան մտածել եմ, գիտեք ինչ կանենք, նրանք ասենք, իբր իր համար նվեր ենք պատրաստել ու այն գնացքի մեջ է, հենց անճոռնին մտնի գնացք, արագ կփակենք դուրն ու նա այլևս չի կարողանա դուրս գալ։ Ու ոչ էլ կկարողանա երազանք պահել։ Խեղճ անճոռնի ճուտիկ երևի մտածում էր, որ մոմերը կփչի ու կգեղեցկանա։ Բարև, ո՞նց ես։ Գիտես, մեր ծննդյան արթիվ մենք մի փոքր անակ ընկալ ենք պատրաստել քեզ համար։ Դե, ուզում ենք քեզ ուրախացնել։ Ու, ուզում ենք անպայման հաշտվել քեզ հետ։ Այսօրվանից դու կարող ես խաղալ մեզ հետ, լողալ, մենք այլևս դեմ չենք։ Լուրջ, ճիշտ եք ասում, ես կարող եմ խաղալ ձեզ հետ։ Այո, այո, կարող ես, իհարկե, բայց միայն, միայն պետք է մի փոքրիկ բան անես։ Իհարկե, ինչ որ կամենաք, ես այնքան երջանիկ եմ, ես գիտեի, որ դուք ամենալավ քույր ու եղբայրներն եք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Դե, եթե ուզում ես խաղալ մեզ հետ, ուրեմն արի այ այնտեղ քիչ հեռվում կանգնեցված գնացքի մոտ, մեր անակնկալն այնտեղ է, կսպասենք։ Լավ, անպայման, ես իհարկե կգամ, մի քանի րոպեից, միայն մի քանի րոպե, հա։ Միամիտ ու բարի անճոռնի ճուտիկը հավատաց իր քույր եղբայրներին։ Նա այնքան երջանիկ էր, որ նույնիսկ նվերներ պատրաստեց նրանց համար։ Գեղեցիկ ծաղիկ քաղեց քրոջ համար, եղբայրների համար էլ երկու երկար որդ կտա։ Մենք այստեղ ենք, գնացքի ներսում, ներս մտիր։ Այո, հենց հիմա կգամ, հենց հիմա մտնում եմ։ Արագացրու, արի, մենք սպասում ենք քեզ։ Այստեղ ենք, այստեղ, դրսում։ Դու կարծում էիր, թե մենք իրականում ուզում ենք քեզ հետ ընկերանալու խաղալ։ Ու կարծում էիր, թե քեզ համար նվեր ենք պատրաստել։ Միամիտ, ախր դու մեզ
պետք չես։ Դու այսօր այս գնացքով ուղիղ ժամը 12-ին կմեկնես շատ շատ հեռու։ Ու այլևս չես վերադառնա։ Ու չես մոռացել, չէ՞, որ դու անճոռնի ես ու մեզ նման չես։ Էնպես որ երևի թե հեռվում գտնես քեզ նման անճոռնիներին ու նրանց հետ էլ կընկերանաս, հասկացա՞ր։ Սպասեք, մի գնացեք, մի թողեք ինձ այստեղ։ Բաց արեք դուրը, օգնեցեք։ Բարի ճանապարհ ու բարի տարեդարձ։ Ես շատ մենակ եմ այս աշխարում, որ ինձ տեսնում է արագ աղջում, միշտ ծաղրում են ունևացնում, ինձ շատ տգեղ անճոռնի եմ կոչում։ Ես չեմ ուզում ոչ տորդ, ոչ նվեր, ուզում եմ տակ մի փոքր սեր, շատ եմ ուզում ընկեր ունենալ, նրա հետ միշտ վազվզել ու խաղալ։ Ես ինչ եմ արել, որ ոչ ոք ինձ չի սիրում, ինչու եմ ես այսքան տգեղ։ Մայրիկ, մայրիկ։ Եվ այսպես մեր ճուտիկը մինչև երեկո փորձում էր դուրս գալ գնացքից կամ կանչել որևէ մեկին, բայց ոչ ոք չէր լսում նրան։ Մայր բադիկն էլ իզուր կանչում էր իր ճուտիկին, հույս ունենալով, որ նա կվերադառնա։ Եղբայրներն ու քույրը ստել էին մայրիկին, համոզելով, թե իբր անճոռնի ճուտիկը նոր ընկերներ է գտել ու հեռացել նրանց հետ։ Իմ բադիկ, իմ ճուտիկ, որտեղ ես, արի, մայրիկը սպասում է քեզ, արի։ Արդեն կես գիշեր է, հիմա երևի եղբայրներս ու քույրս նշում են մեր ծննդյան տարեդարձը, այսինքն մեր չէ, իրենց, իսկ ես հիմարի նման փակված եմ այստեղ, բայց ես այնքան էի ուզում փչել տորթի մոմերն ու երազանք պահել։ Ախր, մայրիկն ասում էր, որ ծննդյան տորթի մոմերի հետ պահած երազանքն անպայման կկատարվի, իսկ ես այնքան էի ուզում գեղեցիկ թռչուն դառնալ ու թռչել, բայց հիմա ես հավերժ կմնամ այսպես տգեղ ու տարօրինակ, ու չնայած եղբայրներս ու քույրս շատ վատ պահեցին իրենց, ես ցանկանում եմ, որ նրանց երազանքներն անպայման իրականանան։ Մի վախեցիր, իմ լավ ճուտիկ, ես բարի Փերին եմ, ով ծննդյան տարեդարձի երազանքներն է կատարում, եկել եմ լսելու քո երազանքը։ Բայց ես ոչ տորթ ունեմ, ոչ մոմեր, որ փչեմ ու երազանք պահեմ, ես ոչինչ չունեմ, ես նույնիսկ չգիտեմ բադ եմ թե ուրիշ թռչուն, ես այնքան տգեղ եմ։ Դու շատ բարի ու լավ սիրտ ունես, դա ավելի կարևոր է, քան արտաքին գեղեցկությունը։ Արտաքինը չի կարող այդքան լավը լինել, ինչքան հոգին։ Քո հոգին այնքան մաքուր է ու բարի, այդ պատճառով էլ դու միշտ կհասնես քո ցանկություններին ու նպատակներին, իսկ չարությունը երբեք չի կարող հաղթել բարությանը։ Այնպես որ դու ունես մի քանի վայրկյան ժամանակ, հիմա ժամացույցը կխփի իր 12-րդ զանգը, ու դու
պետք է հասցնես արագ երազանք պահել։ Դե ասա, ինչ ես ցանկանում։ Ես ուզում եմ, ես տեսել եմ նրանց։ Այնքան գեղեցիկ էին, երկար թևերով, այնքան լավ էին ճախրում երկնքում։ Ուզում եմ նրանց նման։ Դե արագ, արագ, իմ լավ ճուտիկ, ժամանակ համարյա չի մնացել։ Ուզում եմ մայրիկիս մոտ վերադառնալ, նրա մոտ լինել։ Ուրիշ ոչինչ չեմ ուզում։ Կկատարվի քո ցանկությունը, հանգիստ եղիր ու երբեք չմոռանաս ասացներիս մասին։ Ով կա այդտեղ, բացեք դուռը, խնդրում եմ։ Խնդրում եմ, եկեք բացեք դուռը, ես ուզում եմ դուրս գալ։ Իսկ դու ով ես և ինչու ես փակվել այդտեղ։ Ես անճորնի, ես բադիկն եմ, անկեղծ ասած երկար պատմություն է, եթե բացեք, կպատմեմ իմ պատմությունը։ Իսկ եթե դու բադիկ էլ չես, այլ ուրիշ վախենալի մի բան, ինչու պետք է քեզ դուրս թողնենք, հմ? Վախենալի? Դե, չէ, այնքան էլ վախենալի չեմ, թեկուս մի քիչ, երևի շատ չէ։ Լավ, բացում ենք դուրը, արի տեսնենք ով ես։ Հա, այնքան էլ վախենալի չես։ Ես ավելի վատ էի պատկերացնում։ Լուրջ, դուք չեք վախենում ինձնից, ես շատ տգեղ չեմ։ Դե, չէ, այնքան էլ չէ, գիտես ինչ, դու մի տեսակ տխուր ես երևում, ինչ է պատահել քեզ։ Ու հանճորնի ճուտիկը պատմեց շնիկին ու փիսիկին իր գլխի եկածը, պատմեց թե ինչպես են իր քույրն ու եղբայրներն իրեն ուղարկել հեռու։ Լավ չեն արել բադիկները, բայց դու էլ ես մեղավոր։ Ես ինչում եմ մեղավոր։ Մեղավոր ես, որովհետև քեզ չես սիրում։ Ինձ չեմ սիրում, այդ ինչպես։ Շատ ճիշտ է ասում շնիկը, դու քեզ չես սիրում, իսկ մենք պետք է մեզ սիրենք այնպիսին, ինչպիսին կանք, միաո։ Ու չպետք է ձգտենք նմանվել ուրիշներին։ Եթե դուք ես սիրեիր այսպիսին ու եղբայրներիդ էլ վստահ ասեիր, որ դու լավն ես ու գեղեցիկ, նրանք չէին համարձակվի քեզ հետ այդպես վարվել։ Ու չէին էլ համարձակվի քեզ անճորնի կոչել, որովհետև մեզնից ամեն մեկ իր գեղեցկությունն ունի ու յուրահատուկ է։ Այ օրինակ Փիսոն, նա կարճ ոտքեր ունի ու փայլփլուն աչքեր, բայց իմ ընկերն է։ Շնիկն էլ երկար ականջներ ունի ու շատ է հաչում, բայց մենք ընկերներ ենք, որովհետև սիրում ենք իրար այնպիսին, ինչպիսին կանք։ Բայց ինչ լավն եք դուք, ուրեմն ինձ էլ կսիրեք, հա։ Դե չէ, չենք սիրի, չենք սիրի, քանի դեռ դու քեզ չես սիրել, հենց դու քեզ սիրես, կսիրենք նաև մենք, կսիրի ամբողջ աշխարը։ Ու այդ ժամանակ, միաո, դու կլինես աշխարի ամենաերջանիկ բադիկը։ Երջանկության համար միայն արտաքին գեղեցկություն պետք չէ, կարևոր է լինել վստահ ու բարի, համարձակ, միաո, բայց ոչ երբեք չար ու ինքնահավան։ Լավ, հասկացա։ Ուրեմն, ես պետք է սիրեմ ինձ, սիրեմ հենց այսպիսին։ Այո, ես սիրում եմ ինձ, սիրում եմ հենց այսպես անճոր… Չէ, ես այլևս անճորնի չեմ, ես աշխարհի ամենասիրուն բադիկն եմ։ Միաո, այ ապրես, շատ ապրես,
Հիմա մենք էլ կսկսենք քեզ սիրել, իսկ ամենակարևորը, ամենակարևորը հասկացար, չէ? Այո, այո, ամենակարևորը ես սիրեմ ինձ, վստահ լինեմ ու ամեն ինչ լավ կլինի։ Ճիշտ ես, իսկ հիմա քո վստահությունն ու համարձակությունը պետք է ամբողջ աշխարհին ցույց տաս, ու դե առաջին հերթին քո մայրիկին ու քույր ու եղբայրներին։ Հա, բայց ինչպես, նրանք այնքան հեռու են հիմա։ Դե չէ, այդքան էլ հեռու չենք, մենք չենք ուզում սկզբից ասել, բայց իրականում դու այնքան էլ չես հեռացել քո տնից ու ընտանիքից, գնացքն ընդամենը մի քանի բակ է հեռացել քո լճակից, այսօր երեկոյան էլ նորից վերադառնալու է քո բակ, միաո, եթե ուզենաս, կարող ես նորից հետ գնալ ընտանիքիդ մոտ։ Ճիշտ եք ասում, ես կարող եմ նրանց մոտ գնալ, դե իհարկե ուզում եմ, մայրիկս հիմա հաստատ շատ է անհանգստանում։ Լավ, որ այդպես է, արի գնանք մի բան կեր, մինչև գնացքի հետ գնալը, սոված ես, չէ՞։ Այնպիսի համեղ ոսկորներ ունեմ, հաստատ կհավանես, որ ուտես։ Այս էրանք են, նայիր։ Չէ, ճիշտ ասած ես ոսկոր այնքան էլ չեմ սիրում, շատ շնորհակալ եմ, բարի շնիկ։ Ես այդպես էլ գիտեի, դու հաստատ իմ համեղ կացն ու մածունը կսիրես, միաո, մի հատ փորձիր, գիտես ինչքան օգտակար են, հատկապես քեզ նման փոքրիկ ճուտիկների։ Բայց ես մածուն էլ չեմ սիրում, ես երևի ինքս մի բան կգտնեմ։ Ու այսպես անճոռնի ճուտիկը, փիսիկն ու շնիկը ընկերացան, նրանք սկսեցին խաղալ իրար հետ, վազվզել, ծիծաղել, անճոռնի ճուտիկն այնքան երջանիկ էր, չէ՞ որ նա կյանքում առաջին անգամ էր ընկերներ ձեռք բերել։ Ջտում է արեգակը վար, երբ կողքիս են ընկերներս թանք, կարևոր չէ թե սխալ թե ճիշտ, շատ բարի պետք է լինենք մենք միշտ։ Մենակ չեմ էլ տես, ինչ ճպտում է արեգակը վար, երբ կողքիս են ընկերներս թանք, կարևոր չէ թե սխալ թե ճիշտ, շատ բարի պետք է լինենք մենք միշտ։ Եվ այդպես ուրախ անցավ մինչ երեկո, ընկերներն այնքան էին տարվել իրենց խաղերով, որ մոռացել էին գնացքի մասին։ Ընկերներ, գնացքն արդեն գնում է, ինչպես էի մոռացել դրա մասին, ես պետք է վազեմ։ Բարի ճանապարհ, դու անպայման կհասնես ընտանիքիդ ու երջանիկ կլինես։ Միաո, և չմոռանաս մեր ասացների մասին, դու աշխարհի ամենագեղեցիկ ու լավ բադիկն ես, ու բոլորը քեզ շատ են սիրում, միաո։ Շատ շնորհակալ եմ, իմ սիրելի ընկերներ, մենք դեռ կհանդիպենք։ Որն արդեն փոխվել էր, դարձել էր ավելի համարձակ ու անկաշկան, վազում էր գնացքի հետևից, որպեսզի հասներ իր մայրիկին, բայց գնացքը բավականին արագ էր գնում ու ճուտիկը գրեթե չէր հասնում նրա, ու այնքան վազեց,
նույնիսկ չհասկացավ, որ արդեն իր հարազատ բակում է։ Նայր, նայր, նորից եկան, ինչ գեղեցիկ է։ Ես երազանք պահելիս ցանկացել եմ, որ նրանց նման գեղեցիկ թրչե։ Ես էլ եմ նույնը ցանկացել։ Տես, հիմա ոնց եմ թրչելու։ Իսկ սա ինչ ձայն է, հա? Նայեք, նայեք, անջորդին ինչպես է վազում գնացքի հետևից։ Իմ ճուտիկը գալիս է, իմ ճուտիկը վերադարձավ։ Մայրիկ! Եվ այդ պահին կատարվեց ամենանսպասելին, կատարվեց Փերու խոստացած հրաշքը։ Մեր բադիկը, որ նման չեր իր քույր եղբայրներին ու անճորնի էր, հանկարծ փոխվեց ու դարձավ մի հրաշագեղ կարապ։ Այո, երեխաներ, չէ՞ որ մուլտի սկզբում տեսակ, չէ՞ որ կարապիցուն պատահաբար հայտնվեց բադիկի ձվիկների կողքին։ Իսկ հիմա նա փոխվեց ու դարձավ մյուս կարապների նման գեղեցիկ, երկարավիզ ու հիասքանչ։ Վայ, ես ինչպես եղա, ախր նա չեր փչել տորթի մոմերը։ Իսկապես, մենք փակել էինք նրան գնացքում, ինչպես գեղեցկացավ ու կարողացավ տրճել։ Բոլորը զարմացած նայում էին երկնքում ճախրող մեր գեղեցիկ կարապին ու չէին կարողանում հասկանալ, թե նա ինչպես այդպես փոխվեց։ Իմ ճուտիկը գեղեցկացավ, որովհետև նա ամենաբարին ու ամենաազնիվն է, իսկ երազանքները կատարվում են, եթե դրանք մաքուր սրտով ես ցանկանում։ Գնա, միացիր այն գեղեցիկ կարապներին, իմ սիրելի ճուտի, բայց հիշիր, որ ես միշտ քեզ շատ եմ սիրելու։ Ես էլ քեզ եմ սիրում, մայրիկ, ու ձեզ էլ, իմ քույր եղբայրներ, ես երբեք չեմ մոռանա ձեզ, միշտ կսիրեմ, ցտեսություն։